Շնորհակալություն տիկին Ավանեսյան մանրամասն ներկայացնելու համար։ Ինձ հետևյալ հարցն է հետաքրքրում։ Այն խմբերը, որոնք պետության հաշվին պետք է առողջապահական ապահովագրություն ունենան 65 պլյուս 0-ից 18 հաշմանդամություն ունեցող եւ այլն, ռեզիդենտության հարցում սա նրանց վրա տարածվում է, ասենք օրինակ թոշակառուն, որ 183 օրից պակաս է ապրել Հայաստանում, նա իրավունք կունենա ապահովագրությունից օգտվել, թե չի ունենա։ Սա մեկ հարց։ Եվ երկրորդ հարցը խնդրում եմ ուղղակի մեր քաղաքացիների համար, որպեսզի պարզ լինի, հասկանանք, թե ասենք այդ գումարը ապահովագրության աշխատող մարդկանց համար 200 հազար պլյուս աշխատավարձ ստացողների կամ մինչև 500 հազար, 500-ից 1 միլիոն եւ այլն, նախ տարբերակումները ինչում են պայմանավորված, երկրորդ, ինչպես է դա վճարվելու, գործատուն է վճարում, թե քաղաքացին է վճարում, թե գործատուն վճարում է, քաղաքացուց պահվում է, այդ մեխանիզմը ինչպես է, այսինքն քաղաքացին ինչպես է այդ իմանալու, որ ինքը արդեն վճարել է եւ ապահովագրության կարող է շահառու լինել։ Շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, այո, ռեզիդենտությունը պարտադիր պահանջ է բոլոր այն քաղաքացիների համար, ում համար պետությունն է վճարում, թե երեխաների, թե 65 պլյուս տարիքի անձանց համար։ Այո, ուրեմն կան անձինք, որոնք մշտական բնակությամբ Հայաստանում չեն եւ նրանք ապահովագրական համակարգում ըստ էության չեն ներառվում, որովհետեւ այս 183 օրվա պահանջը չեն կարողանում ապահովել։ Ուզում եմ ասել, եթե մնան Հայաստանում, ինչին մենք շատ ուրախ ենք, ապա այո, նրանք էլ կօգտվեն ապահովագրական համակարգից։ Եւ հաջորդիվ, ուրեմն, տարբերակումները աշխատավարձի, երբ որ մենք տարբեր խմբեր ենք նշում, մեկն է, որովհետեւ մենք ունենք սուբսիդավորման տարբերակված համակարգ, այսինքն պետությունը նաև սոցիալական արդարության սկզբունքը պահելու համար 200-ից 500 հազար դրամ աշխատավարձ ստացողների համար, եթե անձը սոցփաթեթի շահառու չէ, ապա 6000 դրամ ամսական սուբսիդավորում է իրականացնում։ Բացի դրանից, նրանց զինապահին ուղղվող նախկինում գումարները կրճատվել են, դարձել են 1000 դրամ, մնացած խնայողությունը եւս կարող է ուղղվել առողջության, ոչ թե կարող է, այլ ուղղվում է առողջության ապահովագրությանը։ Սոցփաթեթի շահառուները պետությունը արդեն 6000 դրամ ուներ սուբսիդավորման հատված, որի մասով հնարավորություն է ավելացրել, որ դրանք եւս ուղղվեն առողջության ապահովագրությանը։ 500-ից 1 միլիոն դրամ աշխատավարձ ստացողների համար, ուրեմն այդ սոցկրեդիտները եւս գործելու են արդեն 27 թվականին, կկարողանան հետ ստանալ իրենց եկամտահարկից սոցկրեդիտների շրջանակներում։ Բացի դրանից նաև նորից զինապահի խնայողությունները կոնկրետ նրանց արդեն ուղղվում է առողջության ապահովագրությանը։ 1 միլիոն դրամից ավել աշխատավարձ ստացողների համար կգործի սոցկրեդիտի վերադարձի տարեկան 50 հազար դրամի չափով մեխանիզմը։ Այ էս է, որ մենք, տեսեք, ինչքան մարդու եկամուտները նվազ են, պետության սուբսիդավորման չափը շատ ավելի մեծ է։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։